Esor, tasna jote, okostosi, irgvazar tasilek tavagan. Kirtank, itzanuk tebi. Misik tarank, mink, palv sevagov, tebi mangavajagan. Ժողովրդի քանակը բավականին քիչ է։ Դե չնայած ուրիշ շատ է ունի։ Դա սաղը դուրս է գնաց է։ Դուրս է կերտակ, ընդեղ կմնակ, ընդեղ կբազմանակ, համարեղ քաղաք էլ մարդ չի մնաց է, հա։ Նայեք, ժողովուրդ չէ, ասելով խոմ չէ, դադարգություն։ Այստեղ ինչ բուլբուլակ է, ինչ հիրպիջի շենքեր են, չտնորսեմ, չիտեմ, հլե իշնիմ, հարցնեմ ուրտեղ է։ Մեր կանալը նայողներից մեկը խնդրել էր, նկարել ես իրեն սմայլեն, ա երևի ես եկեղեցով հայատի պուլպուլակի հետ է, հա, ստեղ կիրպիջից շենքեր կան հետև ինչոր, եկեղեցով հայատի, եկեղեցով ոտը, այդ է մեզ էլի, ճիշտ նորսեմ, չիտեմ, թե ինչ է ուզածը մեր այդ կանալը նայող մարդու, բայց երևի թե շենքերի մասին է խոսքը, շենքերի հայատը, եմ նգարեմ մարդը տեսնի, կարոդը առնի։ Ուխայ, այն ես պուլբոլագի ջուրն է խմի, հազար չէ երանից ձեզի, որդուք ես պաղ ջուրը չեք խմե, ամմահագան ջուր է, մարդ սոված եղնի, միատը մեր չերիս խմի, համ ծարավը գհագենը, համ եկ է կշտոնը, հաց է համ ջուր, կետերի զտած, մակրած, լավագույն տեպքում զտած մակրած ճուր, դե չէ խանութիս, մանութիս կնաց, ան, ժողովուրդ ջան, այդ ծնութի, սեգեղեցու կողքի պաստորեն շենքերի արանքն ենք, դե ճամպեքը պենագանը երգրաշարժից հետո, ասվալտի կարիք ունին, ես կասեի ասվալտի կարիք չեն տես է, ավելի շատ կսեի ասվալտի կարոդ են, դե մի չոր է պատկերացնեք, կստեղ ինչ վիճակ է, հանձրևոր կուկը, Հայաստանը տարնագը լջերի ու ծովերի երկիր, նայդև ծով չունենք, ես
սկսել նաև բարձրաբերի երկիր դիալոգը։ Մարդ գիշերով կա, լավագույն դեպքում կրնա ոտը ջարդ է, հատագույն դեպքում օրենք մի ես 5 մետրան սխորությամբ լուկը դժվար է, հետո կետնին հաբ հետ այդ տելևիզորով կոտան տնից դուրս է եկե և այլևս չվերադարձ է, հիմա արդը լուկն է ընգե, նա այող է չկա, այդ լուկի մեջ է, ով կա, ով չկա, անես մեր լուկի մեջը ժեշտ մեջ են լծի, որ գոնես պես։ Ես փողոցը չիտեմ անոնն ինչ է, դե ապերձավ էլի համարյատ է, ինչ էլ վեշ կերտանք, հալա վեշ չր էր ու դիս կերտան, նա ես ինչ ան է տարակ է, ես էր, հուսնեի Սարկաստանիրը մարդիկ թողին գնացին, հայկորգան տուվով շարաչ ենքիրը ոն է տարներին տասկում, մեր գելու կարիք չունին, ստեղ մեր գելու կարիք ունին տաները արդեն, մեր գերը թապետ արձել եմ ողբերգական բան, ժողովուրդ են, նայեք, Եվրոպայից ու Ամերիկայից բերած ավտոների վերջը, վերջի հանգրվանը, կարելի ես էլ մեր երկրի մեջ սպես է, սկզբից կալոսները գանենք, սեն պան չկա, աղպեր չան չտ ավտոն տուրը կայնած է, կալոսները գանենք, հետո շուշեքը, հետո վերջում հավնոսկը դարնա, հետո էլ դարնակը երկիրը մեր ավտոյի կերեզման։ Ես էլ ծերակույտը, ծառերի հովին նստած, կա արտո մինոն արդի, կամաց կամաց է եղեցում գմոտենան։ Սովսար մենք գում չունիք, այսի գիտցն ուտի հարաբարակը կենտրոնական եգեղեցու խանդերց, մեկ շմել էր տանկեն կողքիրը նգարենք,
Gel. Ne kahretsin, hemen ara buraya gir. Gel, ne bulur. Vur bulur. En öksüz çağırdım. Nereye bulur bulakka? Sen otur geçten debi debi ur. Bugün ki devlet verçumu inkar. Orta brosne. Şeyden Java uçcan esse ah. Her zaveli bağır sevaga, çe sevaga çe var ner. Hadi bir şey var ne. Çarın sen komik ne. Ժողով ջան, ինչ ասեմ, էս էր, սպես էր, մեր քաղաքն էսօր.